մեկ, 96 թվին ինտերնետ չի եղել, նույնիսկ նորմալ ինտերնետ գուցե եղել է, այն իմաստով, նույնիսկ նորմալ էլեկտրոնային փոստ չի եղել, սոցիալական ցանցեր չեն եղել, և ինչ է տեղի ունեցել այս պայմաններում, տեղի է ունեցել հետևյալը, Հայաստանի կղերա ֆեոդալական էլիտան, Հայաստանի ժողովրդին խաբել է, մոլորեցրել է, իշխանությունը զավթելու և պահելու համար։ Սա է ամբողջ ճշմարտությունը Լեռնային Ղարաբաղի մասին։ Սա է ամբողջ ճշմարտությունը։ Կղերա ֆեոդալական էլիտան, Լիսաբոնի փաստաթուղթը թաքցնելով և նենգափոխելով, Լեռնային Ղարաբաղի հարցը օգտագործել է Հայաստանում իշխանությունը զավթելու և պահելու համար։ Եկեք նայենք ժամանակագրությունը։ 1996 թվականի դեկտեմբերի 3, ԵԱԿ Լիսաբոնի գագաթաժողով։ 1997 թվականի հունիսի 10, Ռոբերտ Քոչարյանը նշանակվում է Հայաստանի վարչապետ։ 1997 թվականի նոյեմբերի 1, Լևոն Տեր-Պետրոսյանը հրապարակում է պատերազմ թեխաղաղություն լրջանալու պահը հոդվածով։ 1998 թվականի փետրվարի 3, Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական է տալիս և իշխանությունը հանձնում Ռոբերտ Քոչարյանին։ Այստեղ ես ուզում եմ մի կարևոր դիտարկում անել, և այդ դիտարկումը հետևյալն է։ 2020 թվականից հետո Լևոն Տեր-Պետրոսյանի և նրա ղեկավարած քաղաքական ուժի հայտարարությունները փոխեցին պատերազմ թեխաղաղություն լրջանալու պահ հոդվածի մասին առնվազն իմ պատկերացումները, որովհետև վերջին շրջանի հայտարարությունները, Լևոն Տեր-Պետրոսյանի փորձերը կղերա ֆեոդալական էլիտան համախմբելու, ինչպես նաև մի շարք հայտարարություններ իցույց են դնում, որ այդ հոդված իրականում ոչ թե կղերա ֆեոդալական խաբեությանը դիմադրելու չհաջողված փորձ էր, այլ կղերա ֆեոդալական խաբեության մի անբաժանելի մաս։ Ինչու՞, որովհետև Տեր-Պետրոսյանն ու ՀԱԿ-ը ասում են, թե իրենք չեն ասել և նկատի չեն ունեցել, թե տարածքները պետք է վերադարձնել, թե իրենք չեն ասել, թե Լեռնային Ղարաբաղի անկախությունը անհնար է։ Սա կղերա ֆեոդալական խաբեության մաս է միանշանակ և աներկբա։ Վերադառնալով կառավարության ծրագրում Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման և կարգավիճակի հետ կապված հարցերին, ինչ են կարել մենք այդ հարցերը սպասարկելու ճանապարհին։ Վերը նշված արձանագրումն առնելուց հետո եկել ենք խորհրդարանական ամբիոնից, ասել ենք, որ Լեռնային Ղարաբաղի հարցում մեր պատկերացումների նշաձողը պետք է իջեցնենք։ Եվ ասել ենք, որ սա անհրաժեշտ է մեր և միջազգային հանրության պատկերացումները իրար համապատասխանեցնելու համար, որովհետև մենք չենք կարող կոնսենսուս մինուս մեկ ռեժիմում շարունակաբար ապրել։ Եվ այո, ես երեկ էլ ընդունեցի, որ դա իմ ամենամեծ սխալն է և ամենամեծ ձախողումը, որ ես դա չեմ արել 2018 թվականին։ Չնայած շարունակությունն էլ գիտենք, որ երեգասցի իմ լեզուն չէր պտտվի դասը, որովհետև մենք այդ կղերա ֆեոդալական խաբեությանը, հասկանում եք, 30 տարի անընդհատ ասել են, անընդհատ, ու ինչ, ու որտե՞ղ գնացել ասել են։ Ուզեցել ես մի հարց ասել են Ղարաբաղը, ինքնորոշումը, կարգավիճակը։ Նախ իմ լեզուն չէր պտտվի այդ ամեն ինչը ասել, չնայած ասում եմ, մեկ է պետական գործիչը, պետք է տեսներ դա, հաղթահարեր դա և աներ դա։ Երկրորդն էլ, որ իմ լեզուն պտտվեր, ոչ մեկ չէր թողի, որ ես շարունակեի։ Իդեպ, 2022 թվականի ելույթի շրջանում այս հարցը պարզաբանելու համար ես առաջարկել եմ, որ Լեռնային Ղարաբաղից ներկայացուցչական պատվիրակություն գա ինձ հետ հանդիպման, որ ես իրենց դռնփակ ռեժիմում իմ պատկերացումները ներկայացնեմ, իրենց հարցերին ու մտահոգություններին պատասխանեմ։ Արդյունքում նրանք քննարկել են, ես ասել եմ, գիտեք ինչ, խորհրդանական բոլոր խմբակցությունների, բոլոր կուսակցությունների, պետական մարմինների, ներկայացուցիչների եկեք հանդիպման։ Արդյունքում լղում իրենք քննարկել են և ուղարկել են երկու հոգու, որոնք խոսակցության արդյունքում, ես երկու հոգու հետ հանդիպել եմ, խոսակցության արդյունքում ոչ մի վերապահում չեն արտահայտել իմ պատկերացումների վերաբերյալ։ Ես իրենց պարզ բացատրել եմ, թե ինչա
տեղի ունենում եւ ինչու։ Եվ ես հիշում եմ, այսօր ընդդիմության հանրահավաքներին մասնակիցներից մեկն էր, այդ երկուսից մեկը, շատ տպավորվել է հետեւյալ, որ երբ որ մենք խոսացինք հաջողություն անելու պահին, երկու բառ օգտագործեց, մեկը անգլերեն, մեկը ռուսերեն։ Ինձ իմ ասացին ի պատասխան, ասեց օքեյ, դերժիս։ Բայց հետագայում Լեռնային Ղարաբաղը ի հեճուկս այս իրավիճակի ոչ մեն չի իջեցրել իր պատկերացումների նշաձողը, այլև ընդհակառակը ավելի է կարծրացրել դիրքորոշումը։ Ի դեպ, մեր ավանդական պատկերացումների մասին, որոնց մասին երեկ էստեղ էլի խոսվեց, երբ ասում են, թե բանակցություններում պետք է պահանջես առավելագույնը, որ ստանաս ընդունելու ինչ-որ բան, սա սխալ պատկերացումը, որովհետև երբ դու բանակցությունները սկսում ես ամենաբարձր նշաձողով, հետակա միակ բանը, որ կարող ես անել, նշաձողը իջեցնելն է, որովհետև բարձրացնելու տեղ այլևս չունես։ Սա է մեզ հետ տեղի ունեցել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի ողջ ընթացքում։ Մենք միշտ բանակցային գործընթացում հենց ամենամեկնարկից հանդես ենք եղել, եկել ամենաբարձր նշաձողով ու չենք հասկացել, որ դրանով արձանագրել ենք մեր պարտությունը, որովհետև երբ որ քո նշաձողը ամենավերին կետում է, դու ուրիշ բան բացի նշաձողը իջեցնելու չես կարողանել, որովհետև հասել ես առաստաղին, այլևս բարձրացնել չես կարող։ Սա է տեղի ունեցել Լեռնային Ղարաբաղում եւ Լեռնային Ղարաբաղի խնդրի հետ։ Մենք ամեն ինչ արել ենք, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի եւ ինքնորոշման հարցը հասցեագրվի միջազգային պատկերացումներին համապատասխան։ Բայց Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի կղերաֆիոտալական էլիտան արտաքին ազդեցությամբ ու հանձնարարությամբ ամեն ինչ արել է, որ դա տեղի չունենա, եւ դա դրա կոմունիկացիա ներեցեք, դրա կուլմինացիա Լեռնային Ղարաբաղի նախագահ Արայիկ Հարությունյանին հրաժարական պարտադրելն էր, որ Հայաստանի եւ Ղարաբաղի կղերաֆիոտալական էլիտան տոնում էին։ Սրանից կարճ ժամանակ անց Լեռնային Ղարաբաղի հայությանը պարտադրվեց բռնագաղթ, եւ Ադրբեջանի կողմից էթնիկ զտմանը աջակցեց Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի կղերաֆիոդալական էլիտան։ Նույնիսկ 2023 թվականի սեպտեմբերին մենք չէինք հրաժարվել Լեռնային Ղարաբաղի հարցում մեր ունեցած ծրագրերից, եւ ասում էինք, որ դրա համար հարկավոր է, որ հայությունը մնա Լեռնային Ղարաբաղում։ Եվ սա կնհայտ էր։ Երեք ես անդրադարձա, դուք հիշում եք այդ դրվագը, որ այդ թվում այդ էմոցիոնալ իրավիճակներում, այդ շանտաժին տրվելով, նույնիսկ շատ մեր թիմի ներսում ասում էին, որ ինձ անընդհատ ասում էին, որ պետքա ռոպե առաջ հանել ժողովրդին, Ես զանգում էի իրանց, ասում էի, լսեք, դա կարելի է անել միշտ։ Դուրս գալը նշանակում է Լեռնային Ղարաբաղի հարցի փակում։ Բայց Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի կղերաֆիոդալական էլիտան հապկի իրենց հովանավորների հետ փակեցին Լեռնային Ղարաբաղի հարցը, այն հույսով, սա էլ տենց ուղակի բան չէր, այն հույսով, որ դա իրենց կօգնի փակել նաեւ Հայաստանի Հանրապետության հարցը, Հայաստանի Հանրապետությունում խամաճիկային իշխանություն հաստատելու եւ Հայաստանի անկախությանը փաստացի վերջ տալու միջոցով։ Չստացվեց ու չի ստացվել։ Շատ են խոսում են մասին, որ կառավարությունը ծրագրում գրել է, որ Հայաստանը լինելու է Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավոր։ Այո, Հայաստանը 2020 թվականից առաջ մեր կառավարությունը, եւ հետո ամեն ինչում, ինչի կարիք ունեցել է Լեռնային Ղարաբաղը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը տվել է։ Մենակ ասես 2020 թվականից հետո մենք $1 միլիարդից ավելի գումար ենք տվել Լեռնային Ղարաբաղին։ Բայց այս պայմաններում ես էլ եմ ասում, ինչի անհրաժեշտություն ունեցել են, ստացել են, բայց Լեռնային Ղարաբաղի կղերաֆիոդալական էլիտայի
այն ներկայացուցիչները, ովքեր ոտի վրա ճոռոմ կենացներ են խմում և մեզ մեղադրում դավաճանության մեջ, երկու ժամում հանձնվեցին։ Երկու ժամում հանձնվեցին, հարգելի գործընկերներ։ Այս են մարդիկ, ովքեր մեզ մեղադրում են դավաճանության մեզ, ովքեր իմ ասուլիսներին աուդիո մեսիջներ են ուղարկում լրագրողների միջոցով, որ մենք հերոսական, մեր կղերաֆեոդալական կլանը չի տրվի և մենք պատրաստվում ենք մինչև վերջ կանացի և տղամարդկային բամբ ձայներով, հիմա 5000 դրամ են բաժանում, որ մարդ բերեն Բաղրամյան պողոտա։ Հետ նույն մարդիկ էլի, մենք գղերավ վեոդալական օրնություն ստացած էլիտայի ներկայացուցիչները, հիմա քիչ որ երկու ժամ հանձնվեցին, Հայաստանի Հանրապետության ժողովրդի, Հայաստանի Հանրապետության ժողովրդի զրկանքների գնով ձեռք բերված մի քանի միլիարդ դոլարի զենքը սարքին, կարքին, յուղած վիճակում հանձնեցին Ադրբեջանը։ Հայաստանի ժողովրդի զրկանքների գնով ձեռք բերված մի քանի միլիարդ դոլարի զենքը սարքին, կարքին, յուղած զինամթերքով հանձնեցին Ադրբեջանին։ Այն գեներալներից մեկն էլ են, որ երեք ճվում էր ստեղ, չէ։ Չէ, գեներալի ներկայացուցիչներից։ Հիմա էլ եկել են, ուզում են Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխություն անեն, որ ինչպես Ղարաբաղը հանձնեցին, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունը հանձնեն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը։ Բայց ես ուզում եմ հստակ ասել կղերաֆեոդալական էլիտային։ Դուք Հայաստանում կառավարության փոփոխություն չեք կարող իրականացնել, որովհետև ժողովրդի ծնված և ժողովրդի ծնվող լեգիտիմության առաջ դուք ուղղակի անզոր եք։ Ժողովրդից ծնված և ժողովրդից ծնվող լեգիտիմության առաջ դուք անզոր եք։ Հայաստանում կառավարության փոփոխություն կարող է իրականացնել միայն ինքնիշխանը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, երբ ուզենա։ Կուզենա, կանի, չի ուզենա, չի անի։ Փառք նահատակներին և կեցե Հայաստանի Հանրապետությունը, և կեցե մեր երեխաները, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Ընկերներ, նիստին հետևող սիրելի քաղաքացիներ, դրսում ամիսներ շարունակ մոլեգնող ճանապարհային և գործողությունների քարտեզողիղ և փոխաբերական իմաստներով կորցրած շարժման պարագլուխները երեք սինխրոն աշխատելով ազգային ժողովում գտնվող Մատյան պատմական գնդի մյուս ներկայացուցիչների հետ փողոցում բախումներ հրահրացին, ինչի հետևանքով ցավոք ունենք տուժածներ, թե ցույցի մասնակիցներից և թե ոստիկաններից։ Այրուն տենչացող և այս մասին հրապարակային կոչ անհնչողների մուրազը ցավոք կամ բարեբախտաբար այդպես էլ չիրականացավ, քանի որ ըստ նրանց ծրագրերի պետք է ինչ-որ մեկը զոհվեր, բայց զոհեր չունեցանք և Փառք Աստծո, իսկ ուժասներին մաղթում եմ շուտափույթ ապաքինում։ Այս մարդիկ իրենց կարճ քաղաքական տեսանկյունից կարճատես և անփառունակ խելքով երազում են մարտի մեկ հրահրել, որ իբր հավասարության նշան դնեն այսօրվա և 30 տարի ես երկիրը կեղեքած իշխանությունների միջև։ Մի տանջվեք, զուր է, իզուր է, անիմաստ է։ Համեմատում են համեմատելու մեծությունները, դուք մեզ հետ համեմատվող չեք։ Մենք տեր ենք մեր քաղաքական հանձնարարություններին, մեր արժեհամակարգին, ասել ենք ու վերահաստատում ենք։ Հայաստանի Հանրապետությունում այլևս երբեք մարտի 1-ը հոկտեմբերի 27-ներ չեն լինելու։ Փորձեցիք, տեսակ, համոզվեցիք և Փառք Աստծո։ Ուզում եմ հիշեցնել, որ մարտի 1-ի դեպքերով միջազգային զեկույցներում արձանագրվել է, որ Արցախի պաշտպանության բանակից շուրջ 700 սպայական և ենթասպայական կազմ է բերվել Հայաստան Երևան, ովքեր ակտիվ ներգրաված են եղել մարտի 1-ի և դրանից հետո տեղի ունեցող բոլոր իրադարձությունների մեջ։ Ավելին,
Արձանագրվել եւ ապացուցվել է նաեւ, որ ստեղծվել են ապօրինի զինված խմբեր հայ հանրությանը հայտնի օլիգարխների մարդակեր թիկնապահներից, որոնք ստացել են համապատասխան զենք, հագուստ, տարբերանշան եւ ըստ 0038 հրամանի պարզվել է, որ բանակը նույնպես բերվել է Երևան հայ ժողովրդի խաղաղ հանրահավաքը բիրտ ուժով ցրելու համար։ Ուզում էի ասել, որ ձեր տրամադրությունը չընկնի, բայց դե ստիպում եք, որ դուք եք մարտի 1-ի պատասխանատվությունը կիսել, դուք եք մտել 10 քաղաքացու արյան տակ։ Իսկ երբ են կիսում պատասխանատվությունը, հարգելի գործընկերներ, այն ժամանակ, եւ ոչ միայն մաս են կազմում այդ ամենին, այլ նաեւ իրենք են կազմակերպում եւ իրենք են հովանավորում տվյալ արարքները։ Բագրատ Սրբազանի անունն են տալիս մեր գործընկերները, ինչ խոսք։ Սա է ձեր քաղաքական պատկերն ու հետագիծը։ Դուք քրիստոնեությունից այնքան հեռու եք, որքան Մարս մոլորակի վրայի փոշեհատիկը Երևանի Դեմիրճյան փողոցից, ուր մանղալների եւ խորովածների, ազգային հայրենասիրական երգերի ներքո հնչում է հայրմերը։ Ինչ խոսք, հրաշալի ազգային եւ հոգեվոր եւ կոլորիտային միջավայր եք ստեղծել։ Ինչ տեսակ երեք։ Պարզվեց, որ մենք տերենք ոչ միայն մեր արժեհամակարգին եւ հանձնարարություններին, այլ նաեւ տերենք երկիրը ամեն գնով անտերության աստիճանի հասցնել ցանկացողների կյանքի ու խաղաղ հավաքներ անցկացնելու իրավունքների պաշտպանությանը։ Իդեպ շատ է շահարկվում ոստիկանություն, շատ են շահարկվում ոստիկանությունն ու ոստիկանները։ Երբեմն, ուրեմն աշխարհի ոչ մի եվրոպական կամ զարգացած երկրում նմանօրինակ ակցիաների ժամանակ ոչ մի ոստիկան, ծաղիկ, կոնֆետ, քաղցրավենիկ կամ առավել եւս ձեր շարժման բովանդակության սիմվոլ հանդիսացած ցող փուչիկ որևէ մեկին չի նվիրում։ Եթե դրա համար եք սпасում, ուրեմն տուն գնացեք։ Երկիրը քաոսի տանող, պետական շենքերը քանդելու եւ ավերելու նպատակով պաշարող ակցիայի մասնակիցները օրենքով սահմանված կարգով պետք է կարգի հրավիրվեն։ Բերեք մի երկրի օրինակ, խնդրում եմ, որտեղ ոստիկանները այլ կերպ են գործում։ Նայեք, վստահ եմ, վաղը էլ այս թեման չեք քննարկի։ Այդ ոստիկաների ճնշող մեծամասնությունը աշխատել է համակարգում տարիներ ի վեր։ Նախկինում էլ, երբ մենք էինք դեռ անդիմադիր, մեր ակցիաներին էին նրանք փորձում ինչ-որ կերպ ճշել կամ մասնակցել։ Դա ապացուցում է, որ համակարգը ծառայում է պետությանը բոլոր ժամանակներում եւ ոչ երբեք օրվա իշխանություններին։ Մի թիրախավորեք ոչ մեկի, ով քրիստոնյա մարդիկ։ Կենտրոնացեք, խնդրում եմ, մինչև վերջ, մինչև այսօր ինչ խոսել եք, ինչ ասել եք, ձեր դեմ եք խոսել։ Ասացից այս վառ ապացույցն է այսօր մեր գործընկերոջ կողմից արված ինքնախոստովանություն, թե երեք ազգային ժողովում օպերատիվ սադրիչներ են բերել։ Բա այ քո հոր աստուն մատաղ, բա մենք էլ ենք այդ ասում, որ դուք ձեր օպերատիվ սադրիչներով հասակ նրան, որ երեք թե ներսում, թե դրսում բախումներ տեղի ունենան։ Ձեր երևացող ու լատենտ տերերի շարքում, խնդրում եմ, փնտրեք սադրիչներին ձեր շարքերում։ Մի անեկդոտ կա, ասում եմ, մի մարդ ոսկե ձկնիկ է բռնում եւ ասում է, ուզում եմ մի հայտնի օլիգարխի չափ հարստություն ունենամ։ Ոսկե ձկնիկը պատասխանում է, չէ, չի լինի, որովհետև ինքը մեր հովանավորն է։ Հիմա դուք եք, հայտարարեք, ովքեր են կանգնած ձեր թիկունքին եւ կարեւորը ինչ նպատակով։ Ինքները ձեզ խոստովանեք, որ այս շարժումն ի սկզբանե դատապարտված էր ձախողման հազար մի պատճառով։ Բայց առանցքային այն է, որ դուք եւ ձեր առաջնորդը կեղծ եք, արհեստական ու սնահավատ։ Շարժման այսպես ասած լիդերը չնայած ժամանակ առ ժամանակ հայրմերն է ասում, երևի որ չմոռանա, ինչպես ժամանակին մոռացել էր կաթողիկոսը, իրականում ապրել, ապրում եւ խոսում է պանյատներով, լավ եմ արել, ինչ ուզում եմ անում եմ, պետք լինի էլի կանեմ, արա ով ես դու եւ այլն եւ այլն։ Քրիստոնեական արժեքները Հովանոս դարձրած ատելության եւ բռնության կոչերի շարժման կռապաշտ հեթանոս ներկայացուցիչների հետ դուք թե ձեզ, թե ձեզ վայ շարժումը, թե խեղճ ժողովրդին իջեցրել եք մինուս անվերջության մակարդակի, մնում եք կոլեկտիվ հայտերով մի հատ էլ թուղթ ու գիրանեք, Սրբազանի խաչի փոխարեն էլ մի աչքի ուլունք կախեք ու վերջ։ Առաքելությունն իրագործված է, ամոթ է, լուրջ ամոթ է, որ ասեն մեկնու մեկի մատից մի փուշ հանեք, 10 աչքով կլացեք։ Հիմա 36 ժամը լրացել է, պետք է մի նոր բամբոգոնել եւ գտել են, որ ամսի 17-ի, այսպես ասած, չորսի տեքստ են հնչեցնելու, կարդալու են, չգիտեմ ինչ են անելու։ Ուզում եմ շնորհավորել մեզ, սիրելի գործընկերներ, որպես աչքալուսանք, որովհետեւ մեր ընդդիմության քաղաքական մտահասության աստիճանը այնքան է բարձացել, որ նրանք որոշել են ներկայանալ իրենց իսկ հրավիրած արտահերթ նիստին, որովհետեւ մենք գիտենք, քանիցս նրանք հրավիրել են արտահերթ նիստեր, բայց ցավոք իրենք իրենց հրավիրված նիստերին այդպես էլ ներկա չեն գտնվել։ Խնդրում եմ արձանագրեք, որ ինչ խոսք, սա պրոգրես է։ Ծանր են տանում մեր ընդդիմադիրները հապկի մասին խոսակցությունները։ Երեկ լույսի արագությամբ հասցրեցին Մոսկվա, Կրեմլ, Պուտին, որ Փաշինյանը հայտարարել է, թե հապկից դուրս ենք գալիս։ Ինչ է հապկը։ Իմ խորին համոզմամբ սա իմ գնահատականն է։ Հապկը Ադրբեջանի եւ բռնապետ Ալիևի ֆաննատների ակումբն է, եւ մենք ենք որոշելու, մենք ցանկանում ենք շարունակել գտնվել Ադրբեջանի եւ Ալիևի ֆանատների շարքում, թե ոչ։ Հարցը իրականում այստեղ է։
Իդեպ Հապկի եւ Հայաստանի Հանրապետության մեղմասած ոչ կառուցողական հարաբերությունները նոր չեն։ Նրանք ովքեր դա այդպես են կարծում, խնդրում եմ թողնարեն 2016 թվականին, եթե չեմ սխալվում, Սերժ Սարգսյանի մասնակցությամբ Հապկի հերթական լիստը, որտեղ Նազարբայևը, այլ չասեմ ինչպես էր խոսում, ոչ միայն Սերժ Սարգսյանի, այլ նաև Հայաստանի մասին։ Եղեք չլինենք Նազարբայևի եւ Լուկաշենկոյի պես։ Պուտինն էլ այս պահին ոչ ձեր հավեսը ունի, ոչ էլ ժամանակը։ Ու շարժման առաջնորդը չնայած իրեն դրել է աստուտեղ եւ ոչ թե աստո սպասավորի, եւ ինքն իրեն իրավունք է տալիս վերապահում որոշելու, թե ով մտնի եկեղեցի, ով ոչ, ուրեմն ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետություն եկեղեցու բոլոր եկեղեցիների դռները բաց են յուրաքանչյուր մարդու առջև։ Հավելեն նաեւ, որ սա մենաշնոր չէ, որովհետեւ Աստվածաշնչում է գրված՝ եկեղեցին քո մեջ է։ Ավարտելով խոսքս, չեմ կարող չանդրադառնալ Բագրատ and Brothers սահմանափակ պատասխանատվությամբ, կներեք, խիստ սահմանափակ պատասխանատվությամբ, կներեք, խիստ սահմանափակ եւ զրո պատասխանատվությամբ ընկերության կողմից բեմադրված այս չիերի շարժմանը, որտեղ մի բառ չեք հավատա, բայց չեյով չի։ Բագրատ Գալստանյանը շարժման առաջին օրերին, չեմ էլ հիշում երբ էր, հայտարարեց. Ինքնամաքրվեք։ Համաձայն եմ պարոն Գալստանյանի հետ, շարժման սիրելի եւ հարգելի մասնակիցներ, լսեք ձեր առաջնորդին, ինքնամաքրվեք, ինչ որակի իշխանություն եք եղել, այդ որակի էլ ընդդիմություն եք։